Այս մարդը փոքր ժամանակ Հայաստանի ամենահայտնի երեխան էր։ Ես Ալբերտ Ղուլինյանն եմ, նույն ինքը Գիքորը։ 1982 թվականին Հովհաննես Թումանյանի համանուն պատմվածքի վրա նկարահանված «Գիքորը» ֆիլմը հայկական կինոարտադրության ամենառեյտինգային ֆիլմերից մեկն է։ Ֆիլմի նկարահանումները տևել է ուղիղ 8 ամիս։ Դժվար է գտնել մարդու, ով երբևէ չի հուզվել այս ֆիլմը դիտելիս։ Ֆիլմի գլխավոր կերպարին՝ Գիքորին մարմնավորած Ալբերտ Ղուլինյանն այսօր արդեն 52 տարեկան է և ապրում է հենց իր կերպարին ստեղծած Հովհաննես Թումանյանի ծննդավայրում՝ Չքնաղ Դսեղում։ Ես գիտեմ, որ պարոն Ջիգարխանյանը ձեզ են խփելու տեսարանում իրոք խփել է, հա՞։ Հա, Ջիգարխանյանը չէր խփում, ասեր՝ «Էս քյորփա երեխին ոնց խփեմ»։ Վերջը Հենրիկ Մալյանն ասաց՝ «Ալբերտ ջան, դու ասա, բալքամ խփի, որ ֆիլմը ստացվի»։ Էլի ես ասացի՝ «Պարոն Ջիգարխանյան, խփի»։ Բախտս բերուց առաջ փորձից լավ ստացվեց, էլի, էլ երկրորդ, երրորդ անգամ չփորձեց։ Ասեց՝ «Ինչ ես շատ սիրում», ասեցի՝ «Ֆուտբոլ խաղալ եմ շատ սիրում»։ Ու տենց մի հատ գնդակ նվեր տվեց, մեկ էլ սպորտային համազգեստ։ Ալբերտ Ղուլինյանը եղել է բոլորիս մանկության մի մասնիկը։ Եկեք այնպես անենք, որ նրան ճանաչի նաև ներկայիս սերունդը։